Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, հավաքվել ենք քննարկելու միջհամայնքային և համայնքային ճանապարհների կառուցման հետ կապված մեր անելիքները և ես ուզում եմ ավելի կոնկրետացնեմ թեման։ Ընդհանրապես մենք հարց ենք ձևակերպել, որ այսինքն այդ թեմային տարբեր առիթներով անդրադարձել ենք, խոսքը հատկապես գյուղական համայնքներում մեր միջավայրի ձևավորման խնդիրներին ա վերաբերվում, և մենք գիտենք, որ ցավոք սրտի մեր գյուղական համայնքները հիմնականում ճանապարհներ չունեն, այսինքն այդտեղ ճանապարհ հասկացության մասին խոսելը շատ պայմանական է, և դա ուղղակի արահետներ են, որոնք իրենց հետ բազմաթիվ խնդիրներ են բերում, այդ թվում քաղաքակրթական, և մենք մեր խնդիրն է, որպեսզի ընդհանրապես գյուղական համայնքներում միջավայրը դարձնենք ժամանակակից, և այստեղ հետևյալը կա, իհարկե կան գյուղեր, համայնքներ, որտեղ սովորական ասֆալտապատումը հարցի լուծում է։ Եվ մենք նաև վերջին օրերին տեսանք, որ բավականին շատ համայնքներում այդպիսի լայնածավալ աշխատանքներ են տեղի ունենում, բայց կան համայնքներ և կան դեպքեր, երբ որ սովորական, այսինքն ասֆալտապատման եղանակով հնարավոր չի լինի գյուղերում ճանապարհներ կառուցել կամ նորոգել, ստեղծել ռելեֆի, կլիմայական և այլ հանգամանքների բերումով, և այդ ժամանակ մենք եկանք եզրակայության, որ պետքա քննարկենք այլընտրանքային ինչ ձևեր ունենք մենք, որպեսզի գյուղերում հնարավոր լինի փողոցներ ունենալ նորմալ, և առաջին տարբերակը, որ եկավ, դա սալարկման հնարավոր տարբերակներն էր, և ես հանձնարարեցի, որ այդ թեմայով զբաղվենք և գանք եզրակայության, հնդացած նաև եկավ, իհայտ եկավ, որ հիմա կան աշխարհում տարբեր տեխնոլոգիաներ, որոնք ասֆալտ չեն, քար չեն, սալարկում չեն, և այլ տարբերակներ նույնպես ունենք, և այս քննարկման առիթը հանդիսացավ են, որ վերջին օրերի ընթացքում ես արձանագրեցի, որ ոնց որ թե աշխատանքի բաժանումները այդքան էլ հստակ չենք իրականացրել, և պատկերացումները, թե ծրագրի հարցում ոնց պետք է կողմնորոշվենք և որոշումներ կայացնենք, մեխանիզմների հետ կապված վերջնական և հստակ չենք պայմանավորվել, և այսօր նախ փորձենք հասկանալ այս ընթացքում ինչ ինֆորմացիա կուտակվել և ինչ եզրակայացումներ ենք եկել, և հետագա անելիքների մասին կարող ենք որոշակի պատկերացումներ արձանագրել և նախնական որոշումներ ունենալ, թե ոչ։